Ընկերներ ջան, բոլորդ արդեն տեղյակ եք, որ ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը այսօր դիմում է մուտք արել Սահմանադրական դատարան ազգային ժողովի ընտրությունների արդյունքները չեղյալ հայտարարելու մասին։ Ֆիքսեցինք, որ ընտրությունները տեղի են ունեցել լայնամասշտաբ ընտրակեղծիքներով, ու այս ընտրակեղծիքները իրականացվել են ընտրական գործընթացի կազմակերպման բոլոր փուլերում։ Դրա մասին են վկայում նաև ընտրությունների գիշերը ժամը 2-ին Փոքրիկ խմբակի և Նիկոլ Փաշինյանի սառած դեմքերով իրենց հաղթանակի մասին վաղաժամ հայտարարելը։ Սա հստակ ցույցում էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովին, որ պետք է հաղթանակի արդյունք, և ԿԸՀ-ն կանգնեցրեց ձայների հաշվարկը, ապահովեց ՔՊ-ի ցանկալի արդյունքը։ Փաստորեն հաղթանակը գողացվեց ընդդիմությունից։ Մենք չհաղթեցինք այս ընտրություններում, բայց Նիկոլ Փաշինյանը նույնպես չհաղթեց, որովհետև նրան աշխատեցնող մեխանիզմներին անհրաժեշտ էր 50+1 ձայնային հարաբերակցություն։ Այս օրերին ևս մեկ հարց է անընդհատ հնչում՝ ուժեղ Հայաստանը վերցնելու է մանդատները, թե ոչ։ Մենք պատրաստ ենք երկու սցենարիներ։ Որոշումը կախված է, թե որ տարբերակով ավելի արդյունավետ կլինի ադրբեջանական սահմանադրության կասեցումը։ Մի բան հստակ ֆիքսենք՝ ուժեղ Հայաստանը կանգ չի առնելու, մենք գնալու ենք մինչև վերջ, մինչև փոփոխություն, մինչև Նիկոլ Փաշինյանի հեռացում։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։